Հարգելի գործընկերներ, խորհրդարան, ես իրապես համարում եմ, որ մեր երկրի ամենակայացած ինստիտուտներից է և երևի թե առաջինը, Կենտրոնական բանկը, և նրա նշանակությունը մեր երկրի համար ունի առանց չափազանցության, ազգային անվտանգության նշանակություն և կարևորություն։ Իմ խոսքը հիմնականում բաղկացած է պարոն Ջավադյանին ուղղված հարցադրումներից, երեք ժամանակը սուղ էր և ես առիթը բաց չեմ թողնի, այդ հարցերը հիմա կհնչեցնեմ։ Հասկանում եմ, որ իմ հարգարժան գործընկերները, նախկինում ընդդիմադիր լրագրողներ, Բաբկեն Թունյանը, Հայկ Գևորգյանը, կաշկանդված են հիմա ևս քննադատելու պարոն Ջաբադյանին, բայց ես ասեմ, որ վերջին օրերին ուշի-ուշով վերընթերցում էի նրանց հեղինակած հոդվածները 2008, 9, 10, 11 թվականներին գրված շատ հետաքրքիր հոդվածները, և այս առիթով ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել այդ հոդվածների համար, նաև ինչու չէ Նիկոլ Փաշինյանին իր քննադատական վերլուծությունների համար այդ տարիների։ Իմ խոսքում ես կանգ չեմ առնի 2006 թվականին, այն ժամանակ, երբ դուք պաստորեն խորհրդի անդամ էիք, Ռոբերտ Քոչարյանի և ձեր իրավանախորհրդի Տիգրան Սարգսյանի ջանքերով մի քանի շաբաթում գրեթե կրկնակի արժեզրկված դոլարի պատճառով մեր տնտեսությանն ու շարքային քաղաքացուն հասցված անդառնալի հարվածի վրա։ Մի որոշում, որը ուղղակի ոչնչացրեց մեր երկրի արտահանման առանց այդ էլ չափազանց նվազ ծավալները, բայց միևնույն ժամանակ 2008 թվականից առաջ ցեմենտեց Հայաստանում քրեա օլիգարխիան։ Ես չեմ խոսի այս իրադարձությանը հաջորդած 2009 և 10 թվականներին արդեն ձեր որոշմամբ, պարոն Ջավադյան, դոլարի գինը 305 դրամի վրա պահելու նպատակով պարտքով վերցված սուղ միջոցներից միլիոնավոր դոլարների ինտերվենցիաների մասին։ Այդ Գևորգյանը այստեղ չի, հղումը իր ուսումնասիրություններին է առնչվում։ Բայց կառնեմ ձեր պաշտոնավարման առաջին իսկ փուլին և հիշենք, երբ դուք 2008 թվականին խոստանում էիք 2009 թվականի սկզբին ստեղծել համահայկական բանկ 30 միլիարդ դրամ կանոնադրական կապիտալով։ Բանկը պետք է ներգրավեր Սփյուռքի հարուստների, այսպես ասած, կապիտալը և դրանով պետք է լուծվեր խոշոր ծրագրերի ֆինանսավորման հարցեր, ապահովելով տնտեսական շահավետություն, և այս իմաստով սա իսկապես կարող էր նախադեպը չունեցող ինստիտուտ դառնալ համահայկական նշանակության։ Կուզեմ, որ ձեր ամփոփիչ ելույթում խոսեք սրա մասին։ Նասդակ Արմենիայի հեռանալուց հետո մեր բորսայի ճակատագիրը բոլորիս է հայտնի, այս ուղղությամբ, քանի որ հենց ձեր պաշտոնավարման ընթացքում է լքել Նասդակ Արմենիան, ինչ աշխատանքներ են տարվել, իրացվել նոր ինստիտուցիոնալ ներդրող ներգրավելու ուղղությամբ, կան արդյոք հետաքրքրվողներ, ներդրողներ, երբ կարելի է ակնկալել այս ուղղությամբ որոշակի տեղաշարժ, առաջընթաց, ինչ է արվում արժեթղթերի շուկան զարգացնելու ուղղությամբ, որտեղ այս ոլորտը Կենտրոնական բանկի կարգավորմանը փոխանցելուց հետո մենք ոչ մի զարգացում չենք ունեցել։ Սա, ի դեպ ասեմ, որ չափազանց կարևոր խնդիր է, թեմա է Սփյուռքահայի մեր ներդրողների համար, որովհետև նրանց հետ իմ հանդիպումներում նրանք վկայաբերում են հուսալի ներդրման, այսպես ինստիտուտ, միջավայր, և Նասդակ Արմենիան կարող էր հենց այդպիսին լինել և հետաքրություն առաջացնել մեր օրերում։ Ես ուզում եմ, որ մենք խոսենք վարկերի տոկոսադրույքների նվազեցման պոտենցիալի մասին, կա արդյոք այդպիսի պոտենցիալ, թե ոչ, բացի ռիսկերի նվազեցման հնարավորությունից, ինչ անելիք ունի այստեղ Կենտրոնական բանկը ձեր պատկերացմամբ, մասնավորապես մի վերաֆինանսավորման տոկոսադրույքի իջեցման տնտեսական հիմքեր և նախադրյալներ չեք տեսնում, այս պահին, և եթե չեք տեսնում,
որքան ես հասկացա ձեր նախորեի հաղորդումից ինչու։ Հայաստանը միջազգային պահուստներում ոսկի չունի, 2003 թվականի տխրահրճակ որոշումը կենտրոնական բանկի եւ այդ ժամանակ վստահ եմ քաղաքական իշխանության Քոչարյանի գլխավորությամբ կայացված որոշմամբ 18 միլիոն դոլարով վաճառվեց 1.4 տոննա կազմող մեր ոսկու պահուստները։ Կենտրոնական բանկն այդ ժամանակ հայտարարեց, որ ոսկին որպես պահուստային ակտիվ երկարաժամկետ կտրվածքով քիչ հուսալի եւ եկամնդաբերություն չապահովող է եւ որ կենտրոնական բանկի ղեկավարությունը որսացել է ճիշտ պահը եւ փաստորեն վաճառել է։ Հետագայում պարզ դարձավ, որ մենք վաճառել ենք կրկնակի էժան գնով, որտեղ շատ արագ կրկնակի թանկացավ։ Բայց 2015 թվականին դուք այստեղ ազգային ժողովում հայտարարել էիք, որ ոսկու պաշարները փորձում եք վերականգնել եւ բանակցություն եք տանում շվեյցարական մի ընկերության հետ, հեղինակավոր ընկերության, որը Հայաստանում գործարան է բացելու, նույնիսկ ասացիք, որ տեղն է որոշված, եւ բառացի մեջբերում եմ ձեր խոսքը, հաջորդ տարեվերջին մենք արդեն հնարավորություն կունենանք արտադրել բանկային ոսկի։ Դա հնարավորություն կտա նաև մեր հումքը արդյունաբերության ոլորտին, կոնկրետ ոսկու ոլորտին, ոսկու կոնցենտրատի տեսքով չտեղափոխել արտասահման, այլ տեղում վաճառել։ Այս պարագայում անիմաստ կլիներ չհամալրել մեր արտաշրջութային պաշարները մեր իսկ ոսկու պաշարով։ Ինչ եղավ այդ խոստման հետ։ Եվ քանի որ ձեր պաշտոնավարման ժամկետը մյուս տարի լրանում է, կուզեմ, որ ձեր ամփոփիչ խոսքում ասեք, թե որտեղ եք պատկերացնում ձեզ դրանից հետո, որտեղ դուք չեք կարող ձեր ժամկետը երկարացնել կամ ձեզ չեն կարող ներկայացնել այստեղ ազգային ժողով, եւ արդյոք կվերադառնաք մասնավոր հատված, որտեղ դուք ըստ էության կուտակել եք ձեր նախնական կապիտալը, թե այլ պետական հաստատությունում եք տեսնում ձեր պաշտոնավարումը։ Շնորհակալություն։